Աղթալաքաղաքում բնակվող Սոխակյանների ընտանիքում մեծանում են երկու շնորհալիներ՝ քույր և եղբայր Արևիկն ու Շավարշը։ Արևիկը մի շարք մրցույթներում հաջողություններ է արձանագրել երգի, գեղեցկության և ինտելեկտի շնորհիվ, արժանացել պատվոգրերի ու մեդալների։ Տարեկանից գնացել եմ երաժշտական դպրոց, երկու տարի սովորել եմ դաշնամուր, հետո փոխել եմ վոկալի բաժին ու 5 տարի գնացել եմ երգի, ավարտել եմ երաժշտական դպրոցը, Ալավերդի եմ գնացել, հետո երբ որ տեղափոխվել ենք Աղթալա, եկել եմ ստեղ եմ սովորել, երաժշտական դպրոցից հետո ստեղ այդ խումբն էր բացվել միաժամանակ, երբ որ վերջի տարիները սովորում է, ժամանակ արդեն կար երազանք խումբ։ 7 հոգի էինք, մեկ էլ մեր դաշնակահարը, ինքը մեզ վոկալ չէր սովորացնում, ինքը մենակ մեզ համար նվագում էր, ունեինք գործիքները, մի քանի համերգներ ենք տվել, հետո երբ որ փակվեց, արդեն խումբն էլ վերացավ, չնայած որ ստեղ միջոցառումներ են լինում, երգում ենք, դպրոցում եմ շատ միջոցառումների մասնակցել։ Արևիկի եղբայրը տասամյա Շավարշը պլաստիլինից պատրաստած հարուստ հավաքածու ունի մեքենաներ, ինքնաթիռներ, հեքիաթի հերոսներ։ Առաջին անգամ կոկորդիլոս էի սարքել փոքր ժամանակ։ Տենց ստացվում էր, սկսեցի աշխատել 3 տարեկանից։ Պապան չէին ավատում, հետո ասեցի կարող եմ սարքել, ասեցին դե քանդի նորից սարքեի, քանդեցի սարքեցի, ու արդեն կարողանում է այդ օրվան սարքել։ Շավարշն իր աշխատանքները տարբեր առիթների ժամանակ նաև նվիրում է ընկերներին, պարապող ուսուցիչներին։ Ամենաշտովնային եմ նվիրել, ընկեր Բաբյանին եմ նվիրել։ Շավարշի ուսուցչուհին Արմենուհի Աղաբաբյանն աշակերտների հետ իր ամենօրյա շփման արդյունքում նկատել է, որ բազմաթիվ շնորհալի երեխաներ կան, ովքեր մնում են ստվերում միայն այն պատճառով, որ Աղթալայում զարգանալու հեռանկարներ չկան։ Արվեստի դպրոցի առկայությունը, ես կուզեի ընդլայնվեր հնարավորությունները, երեխաները կարողանային կերպարվեստ, ասենք նկարչության խումբ բացվեր, քանդակագործության խումբ, որտեղ իսկապես կան տաղանդավոր երեխաներ, որոնց հետ զբաղվելով անպայման այդ երեխեքը հաջողության կհասնեն։ Աղթալան քաղաքային բնակավայր է ու քաղաքին հատուկ պայմաններ պետք է ունենա, ասում է մանկավարժը։ Աղթալա համայնքում բնակվող մոտ 300 երեխաների համար համայնքում վերանորոգվել են մանկապարտեզներ։ 2010 թվականին կառուցվել է խաղահրապարակ, որը հանրապետությունում ճանաչվել է լավագույնը, սակայն այդ ամենը բավարար չէ երեխաների առօրյան հետաքրքիր ու արդյունավետ կազմակերպելու և ապագայի հեռանկարներ ակնկալելու համար, նշում է մանկավարժը։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։